Եվ այսպես ուշադրություն բաքվում սարսափելի իրավիճակի դիրում, անգամ այս իրավիճակում հոլովվում են Պուտինի դստեր, անունը ինչ է պատահել, հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ռուսական խոշոր բիզնես ընկերությունները իրենց մասնաճյուղները հեռացնում են Բաքվից, պատճառները հայտնի են։ Նախ նրա համար, որ Ադրբեջանը սկսել է Ռուսաստանին վերաբերվել վատ և նաև բիզնեսներին ռուսական, և հետո էլ Ադրբեջանը սկսել է ահռելի քանակությամբ հարկեր պահանջել օտար երկրյա բիզնեսներին։ Պուտինի դուստրը հանել է իր բիզնեսներից մեկի, որը շատ հանրահայտ է, մասնաճյուղերը Ադրբեջանից, և դատի է տվել Բաքվի իշխանություններին իր բիզնեսի նկատմամբ անօրինականություններ անելու համար։ Նա գտնում է, որ նրանք, Բաքվի իշխանությունները, իր բիզնեսի նկատմամբ անօրինականություններ են արել, մասնավորապես հարկերի բարձրացում, անտեղի և ոչ օրինական ձևով, և ոչ էլ դրա բացատրությունն են կարողացել տալ, ուղղակի ասել են այսօրվանից այսքան պետքա վճարեք և վերջ։ Պուտինի դուստրը դիմել է միջազգային դատարան։ Իհարկե հասկանում ենք, որ հիմա Ռուսաստանից ցանկացած մեկով, որ դիմի միջազգային դատարան, դժվար թե շահող կողմ դուրս գա, դեռ մի բան էլ իրենց վրա են բարդելու, բայց Ադրբեջանը, քանի որ վերջին շրջանը որդեգրել է հակառուսական քաղաքականություն, ռուսական ընկերություններին էլ փորձում են դուրս հանել Ադրբեջանից, որպեսզի այդտեղ բացը լրացնեն ամերիկյան և եվրոպական ընկերությունների, ինչու՞ չէ նաև թուրքական, Ռուսաստանի համար սա ուղղակի տարակուսանք է և շատ մեծ, և Ռուսաստանը հաստատ ձեռքերը ծալած չի նստելու, տեսնելով թե ինչպես է սովետական միության ժամանակ աճած պետությունը այսօր Ռուսաստանի փորձում իր փոքրիկ տարածքից վռնդել։ Ադրբեջանը հակառուսական մթնոլորտը տարածում իր երկրում, որպեսզի հետագայում իր ժողովուրդը, եթե դուրս գա Ռուսաստանի դեմ, Ալիևը Պուտինին ասի, որ ինքը ոչինչ չի կարող անել, չէ՞ որ ինքը շատ ժողովրդավար ղեկավար է, և հետո էլ Եվրոպայից և Ամերիկայից ինքը ունի մեծ սպասելիքներ, իսկ եթե ուզում ես լավ հարաբերություններ Եվրոպայի ու Ամերիկայի հետ, հրաժարվիր Ռուսաստանից, իսկ եթե ուզում ես շատ լավ հարաբերություններ, ապա ուրեմն ինչ-որ բան արա ընդդեմ Ռուսաստանի, իսկ Բաքվում իրենք մեծ աշխատանք են տանում ընդդեմ ռուսների, ուղղակի ռուսների աչքերը կամ փակ ա չեն տեսնում, կամ տեսնում են, ուղղակի չեն ուզում հիմա արձագանքել, պատերազմի մեջ են ու չեն ուզում ավելորդ խնդիրներ ստեղծել իրենց արևան պետությունների հետ, չնայած նրան, որ անդրադարձը լինելու է բնականաբար բոլորին, Հայաստանին, Ադրբեջանին, Վրաստանին, սովետական նախկին երկրներին, ու շատ մեծ տուժող է ճանաչվելու այս դեպքում Ադրբեջանը։ Ռուսաստանը հայերից սովետի ժամանակ Ղարաբաղը խլեց, տվեց ադրբեջանցներին, Նախիջևանը խլեց, տվեց ադրբեջանցներին, հայկական տարածքներ, ու այսօր Ադրբեջանը թռնում է Ռուսաստանի վրայից, դեռ մի բան էլ ռուսներին վռնդում են իրենց երկրից, այսքան իրենք զարգացել են, այսքան իրենց զգում են, որ կարող են դուրս գալ անգամ ընդդեմ Ռուսաստանի, չէ՞ որ իրենք նավթ ունեն, փող ունեն, և էլ ինչ է պետք իշխանություն լինելու համար, և սա արդեն արտաքին քաղաքականության մասին է խոսքը, այդտեղ են լինում իշխանություններ ու ընդդիմություններ, հիմա ըստ էության իշխանությունը Ռուսաստանը չէ, դրա համար էլ Ադրբեջանը փորձում է լքել Ռուսաստանին տեղավորվելով Եվրոպայի և Ամերիկայի թևի տակ, չնայած նրան, որ արդեն ռուս գեներալները անցել են գործի, և Ադրբեջանի ընտրությունը լինելու է հետևյալը. կամ ընտրելու են խաղաղություն ռուսների հետ, կամ ընտրելու են պատերազմ ռուսների դեմ։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ։ Ռուս գնդապետները որոշել են հետևյալը, որ եթե Լեռնային Ղարաբաղի հարցը լուծվի այնպես, որ նոյեմբերի 9-ի պայմանագրից դուրս ինչ-որ բան արվի, ապա Ռուսաստանը շատ լուրջ մտահոգություններ է առաջացնելու Ադրբեջանի համար, որովհետև Ադրբեջանը նախ խախտում է նոյեմբերի 9-ի պայմանագիրը, և հետո գնում եվրոպացներին, դիմում է, որ Ղարաբաղի հարց լուծենք։ Հիմա ըստ էության Եվրոպան ինքը ավելի շատ գնաց այդ հարցի լուծմանը, քան Ռուսաստանը, և չգիտենք ինչու։ Հիմա հնարավոր է Եվրոպան ավելի շատ աջակցի Ադրբեջանին,
Կամ այն ժամանակ ավելի շատ Ռուսաստաններ աջակցում ենք, սա չգիտենք, սա գիտի Հայաստանի իշխող ղեկավարությունը, նրանք են պարունակցում եւ նրանք ամեն ինչից շատ լավ տեղյակ են։ Բայց Ռուսաստանը Ադրբեջանին չի ներելու, որովհետեւ Ադրբեջանը ցույց տվեց ամբողջ Եվրոպային ու աշխարհին, որ Ռուսաստանը ինքը իրանով պետություն չի, որ մի հատ էլ Ռուսաստանի հետ ստորագրված որևէ փաստաթուղթ Ադրբեջանը բարեհաճի պահել։ Ռուսաստանին ուղարկեցին գրողի ծոցը ադրբեջանցները եւ հենց Ալիևի գլխավորությամբ ու հիմա էլ Ռուսաստանի մեջքից հարվածում են ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին։ Այս ամեն ինչը գնդապետները, գեներալները, քաղաքական գործիչները շատ լավ արձանագրում են, որ հետո Ուկրաինայում այս գործողությունները վերջացնեն, Ադրբեջանի նախագահին տանեն Մոսկվա եւ այս ամեն ինչը դնեն իր առջեւ ցուցակով, թե ինչ սխալներ են արել ու ոնց է Ալիևը պատրաստվում դրա տակից դուրս գալ, դրա պատասխանները տալ Մոսկվային։ Ինչ է անելու։ Ռուսները չեն դնելու պատերազմը, ռուսները ավելի կարևոր բաներից կարող է խոսել։ Ադրբեջանը ունի նավթ, որի մեծ մասը, երևի 50% կամ ավելին, պատկանում է անգլիացիներին, եւ Ադրբեջանը կարող են զրկել կամ անգլիացիների բաժնից, կամ հենց իրենք ադրբեջանցներ պետք է իրենց բաժինը տան Ռուսաստանի Դաշնությանը, կամ Ադրբեջանը պետք է Անգլիային հանի նավթի շուկայից եւ Ռուսաստանը մտցնի նավթի շուկա, ու Ռուսաստան հաստատ Ադրբեջանին արգելելու է, որ Ադրբեջանը իր նավթը վաճառի Եվրոպային։ Եվ հենց սրա համար էլ այսօր Ադրբեջանը ինչքան սխալ արեց, այնքան Ռուսաստանը հաջորդ անգամ ավելի ուժգին հարվածով է ներկայանալու Ադրբեջանին, ասելու է, կամ հիմա Լեռնային Ղարաբաղում մենք ենք իրադրություն թելադրում, այսինքն սկսում ենք պատժիչ գործողություններ, որպիսի ձեզ սթափեցնենք, կամ քաղաքական ճանապարհով հարցը լուծում ենք, բանակցում ենք, որոշում ենք ինչ ենք անում, եւ եթե դա Ռուսաստանի ձեռնտու լինի, հենց այդպես էլ անում ենք։ Ռուսաստանի միայն ձեռնտու է նավթը այս պայդրությամբ եւ գազը, այնտեղ մանր-մունր քաղաքական հարցեր կան, որ Ադրբեջանը կարող է հետո լինի Ռուսաստանի կողմ եւ դրանով էլ Ռուսաստանին աջակցի, բայց հիմնական հարցը այսօր Եվրոպային զրկել նաեւ ադրբեջանական գազից ու նավթից, իսկ Ադրբեջանը ինչ սխալ է արել, ռուսների դեմ նոյեմբերի 9-ի պայմանագիրը խախտելը, դրանից հետո չպատժվելը, եվրոպացիներին Ղարաբաղի հարցում ներգրավելը եւ իհարկե Լեռնային Ղարաբաղում անօթաչու թռչող սարքեր օգտագործել եւ մարդ սպանելը, որից հետո ռուսը դադարա տվել, ասել է՝ հետո կանրադառնանք սրան, եթե պատժելու ենք ձեզ, հետո եք պատժելու, եթե չենք պատժելու, ուրեմն տեսնենք ինչի դիմաց չպետք է պատժենք, բայց Ադրբեջանը հաստատ առանց պատիժ չեն թողնելու, որովհետեւ միայն ոչ նորմալ պետությունը կարող է թողնել։